Հարկ Տիրոջը ժողովուրդ ջան։ Այն խոսքը, որ այն թեման, որ սրտից դրված է, ճիշտ ասած, մի ուրբաթ մի քիչ է թեմայի շուրջ խոսացել եմ, բայց չիտեմ այսօր այդ թեման է սրտից դրված, որ խոսամ։ Տերը գիտի ինչ է պետք իր ժողովրդին, ինչ սնունդ է, ինչ խոսք է պետք։ Թող Տիրոջ անունը փառավորվի ժողովուրդ ջան։ Ուզում եի խոսայի Տիրոջ ճանաչելու թեման։ Ժողովուրդ Աստվածաշունչը ասում է, որ Տիրոջը գալածողը պիտի հավատա, որ Տերը կա։ Բայց որ նայում ենք Աստվածաշնչով, այդ հավատքը այդ միջոց է։ Հավատքը հնարավորություն է, միջոց է տալի։ Երբ որ մենք գնում ենք խանութ, ինչ որ խանութում ուզում ես, ինչ որ տեսնում ես, կարաս վերցնես, հացը, միրգը, հագուստը։ Բայց մենակ մի պայման կա, որ գումարը վճարես։ Այդ գումարը ոչ հացը, ոչ միրգը, ոչ հագուստը։ Այդ գումարը այդ միջոցը, որ այդ ամեն ինչը դու ունենաս։ Նույնն է հավատքը Աստված չի, հավատքը միջոցը, որ Աստծուն գտնես, Աստծու հետ հարաբերություն հաստատես, Աստծուց առնես, արդարանաս, սրբվես, Տիրոջը ճանաչես, ամենակարևորը։ Հավատքը միջոցը, որ կենթանի Տիրոջը ճանաչես։ Ես մարդիկ տեսել եմ, որ ոնց ասում են, այդ հնարավորությունը ունեցել են այդ գումարը, բայց միշտ զարմացել եմ, որ այդ գումարը, այդ հնարավորությունը ունենալով ոնց որ ունեն ու չունեն, չեն օգտագործել։ Իրանց ապրելաձևը, որ նայում ես, տեսել եմ, նայել եմ ու միշտ զարմացել եմ, խիչ են օգտագործում, խիչ չեն վայելում։ Այսօրվա օրը նույն ձև հոգևոր կյանքում ժողովուրդ ջան, այն հավատքը, որ մենք ունենք, մարդ կարա բավարարվի նրանով, որ հավատում է, որ Աստված կա, մեկ-մեկ Աստծո ներկայությունը զգա, Աստծուց իր հոգսերի պատասխանները ստանա ու բավարարվի։ Բայց ամենակարևորը, որ մարդ Աստծուն ճանաչի այդ հավատքով։ Աստվածաշունչը ցույց է տալի, որ Հիսուս Քրիստոսը մի քանի կատեգորիայի աշակերտներ ուներ։ Ճանաչող, հավատացող եւ ոչ հավատացող։ Հուդայի համար Աստվածաշունչը ասում է, երբ որ Հիսուսը ասավ ձեզանից մեկը կմատնի ինձ, աշակերտները ասին հերթականության մասին, միթե ես եմ Տեր։ Հերթը հասավ Հուդային, Հուդան ասավ, միթե ես եմ վարդապետ։ Հիսուսն ասավ, դու ասեցիր։ Հովհաննեսի 6-րդ գլխում Հիսուսն ասում է, ոմանք թե կայնածներից չեն հավատում։ Ասում է, սկզբանե Հիսուսը գիտեր ով էր անհավատ, ով էր իրան մատնողը։ Ժողովուրդ, երբ որ Հիսուսը ասավ, ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, չի կարող հավիտյան կյանք ունենա։ Այսօր մեզ բացը մենք հասկանում ենք ինչի նկատի ուներ Հիսուսը, որ ով իր արյունին ու մարմինին հաղորդ չեղնի, չընդունի, չապրի նրանով, չի կարող հավիտյան կյանք ունենա։ Բայց այն ժամանակ, որ աշակերտները լսին, շատերի համար ռուսերենում գրած ասում է, ինչ տարօրինակ խոսքեր ասում, ով կարող ընդունի։ Ասում է դրանից հետո այդ ժամանակվանից այդ աշակերտները էլ Հիսուսի հետևից չգնացին։ Հիսուսը 12-ին ասում է, չեք ուզում դուք էլ գնաք։ Այսօր Սամվել աղբերը հիշացրեց, որ Պետրոսն ասավ, դու ունես հավիտյան կյանքի խոսքերը, ուր գնանք։ Հետաքրքիր խոսքեր է Պետրոսն ասում է մենք հավատացինք ու ճանաչեցինք, առանձնացնում, ասում է հավատացինք եւ ճանաչեցինք, որ դու ես Քրիստոսը կենթանի Աստծո որդին։ Ժողովուրդ ջան, ասում է մենք հավատացինք ու ճանաչեցինք։ Այն աշակերտները հավատում էին, բայց եկավ այն ժամանակ, այն պահը, որ իրանց ուղեղից վեր բաներ էր կատարվում, լսում, թողին հեռացան։ Ժողովուրդ ջան, եթե մեր կյանքում եղնում է նույն պարագաները, երբ որ Աստված մեզ դրախ չի խոստացել երկրի վրա, խոստացել է նեղ ճամփա, խոստացել է խաչի ճամփա, խոստացել է, որ կրակի մեջով անցնես, բայց քո հետ է մեղնելու, պարագաները եղնելու, որ քո ուղեղի վեր բաներ է կատարվելու։ Եթե դու Տիրոջը չճանաչես, չես կարող հավատարիմ մեղնես նրան, ում որ չես ճանաչում։ Ես հիշում եմ 19 թվականին իմ եղբորն ու քրոջս մարգարություն եղավ, Աստված հաստատեց, ասավ շուտով սիրուն բուկետ ծաղիկներով քրոջս ասավ Աստված, մարգարեի մեջուցով, ասավ քո պսակը պատրաստ է, քո շորերը պատրաստ է, ասավ շուտով Աստված քեզ դիմավորելու է Հիսուսը։ Եղբորս ասավ այդ ծրագիրները, որ դու ունես,
բոլոր քո ծրագիրները քանդելու եմ իմ ծրագիրներով եղնելու։ Ես որ այդ լսեցի հասկացա, որ ասում է պսակդ պատրաստ է, ես հասկացա, որ այդ նկատի ունի, որ քրոջը ստանելու է, բայց չէի կարա այդ հավատա ու չէի կարա ընդունի, ասի քիրս դեռ երիտասարդ է։ Եկավ ժամանակ, որ 3 ամիս հետո այդ խոսքը կատարվեց, ժողովուրդ ջան։ Մենք Աստանովքում կայնած ենք ավտոբուսի Աստանովքին, երբ որ տաքսիստը 170 արագությունով գնում էր, տամոժնի մարդ էր տանում։ Վրազ, որ հասցնի տամոժնին անցնելու, այդ մարդը վրազ էր։ Եվ դիմացի մի հատ պապի, որը որ միացրել էր պավարոտնիկը, որ ձախ մտներ, ինքը այդ արագությունով աբգոն է անում ձախ կողմից եւ խփում է այդ պապին։ Իր ավտոյի պատուշկեկը, որ միանում է այդ 170 արագությունով եկավ մեր վրա։ Մենք մոտավոր մի 60 մետրի վրա ենք կայնած։ Ես հիշում եմ, որ եղբորս ու աղբորս ոնց որ իմ ձեռից այդ ավտոն տարավ։ Այդ որ փլվեց այդ Աստանովքեն քարից էր։ Ով որ դրանից հետո տեսնում էր, նայում էր այդ Աստանովքեն, ասում էր հնարավոր չէ, հրաշքով ես դու ստեյց սաղ մնացել։ Ես կոտրվածքներ ունեի։ Երբ որ դուս եկա, տեսա, որ քուրս ու աղբերս մահացած ընկած էին։ Ես որ առաջի բառը որ ասի, լացով ասի Տեր ինձ տաներ իրանց թողներ։ Քրոջս 17 մետր շպրտել էր մեքենան, պիշի խոտի զնակին խփե ողնաշարը ջարդեմ հաղացել, աղբերս է նույն ձև տեղում այդ հարվածից մահացած ընկած էր։ Երբ որ ինձ տարան հիվանդանոց, մեր տեղացի, մեր քաղաքի բոլոր ոչ հոգևոր հայերը լսված են հիվանդանոցում։ Եվ մեր հոգևորները երիտասարդներից բռնած սաղ լսված են հիվանդանոցում, պալատում, որտեղ որ ես էի։ Ու սաղ հացում էին, ոչ մեկ չիտի ինչ ասի, ոնց մխիթարի, ինչ խոսք ասի։ Եվ աշկս ընկա, որ իմ հովիվներիցս մեկը, Վայսա եղբայրը իմ կողքին կայնած էր ոտներիս տակ։ Աստվածաշունչը ձեռքի տակ, լացով նայում էր, ասավ Արսեն, դες չտեմ, քեզ ինչ ասեմ։ Ասա մենակ մի խնդրանք ունեմ, խնդրանքով եմ ասում, ասա մենակ Տիրոջ հանդեպ վատ բան չասես։ Ես հիշում եմ լացով արտասունքներով ասի, Վայսա եղբայր, ասի չեմ հասկանում, խի է Տերը թույլ տվե, ասի, բայց մենակ չեմ, ասի Աստված իմ համար ամեն ինչը, ես Տիրոջ հանդեպ չեմ կարող վատ բան ասեմ, որովհետև Տերը իմ համար ամեն ինչը։ Այսօր որ ես հետ եմ նայում, հասկանում եմ, որ ես եթե չճանաչեի Տիրոջը, այդ ժամանակ չէի կարող այդ բառերը ասել, չէի կարող հավատարիմ մնալ։ Ես չեմ ասում, որ ես լիարժեք Տիրոջը գիտեմ, դեռ շատ ճանաչելու տեղ ունեմ, ժողովուրդ ջան։ Բայց եթե քո կյանքում մեղնելու են պարագաներ, որ եթե չճանաչես, չես կարող հավատարիմ մնաս։ Դրանից հետո մոտավոր մի շաբաթ հետո, որ տարան ինձ Ապլասնո հիվանդանոց վիրահատելու, իմ կողքին միշտ հորքուրից տղեն էր։ Միշտ կողքիս էր ցրում էր, որ ես մի քիչ ցրվեի, դե ես հեռախոս եմ միշտ հարմարացնում, նայում եմ նկարները լացում էի, չէի կարող հարմարվեի։ Եվ այդ նայելու լացելու ժամանակ Տերը խոսեց հետս, ասավ դու լացում ես քո համար։ Ասի Հիսուս ջան, ոնց եմ լացում իմ համար, քուրս ու եղբայրս չկան։ Տերը ասավ դու լացում ես քո համար, որովհետև քեզ է դժվար առանց իրանց ապրել այս երկրի վրա։ Իրանց դժվար չի առանց քեզ։ Իրանք իմ հետ դրախտում են, դեմ որտեղ որ դու երազում ես հիմա եղնեիր։ Ու այդ ժամանակին, այդ պահին, որ Աստվածաշունչը ասում է, ասու խաղաղությունը, որ Տերը Սուրբ Հոգով, որ ամեն մարդ ուղեղից վերը կլսնի ձեր սրտերում, այդ պահին ասու խաղաղությունը լսվեց իմ սրտին, ասու ուրախությունով իմ սիրտը լսվեց, որ մարդկային ուղեղից վեր էր, ուղեղով հասկանում ես, որ դու լացում ես քրոջդ աղբորդ համար, բայց այն խաղաղությունը, որ Տերը լցել է քո ուղեղից վեր է։ Թող Տերը մխիթարի օգնի ամեն մեկի ժողովուրդ ջան։ Եթե Տիրոջը չճանաչես ժողովուրդ ջան, այդ կրակով չես կարող անցնի։ Եթե կենթանի Տիրոջ այդ դեպքը, որ եղել էր, մերոնք խնդրեցին, որ եկեղեցիները աղոթեն, որ Տերը մխիթարի։ Եվ մարգարության խոսք էր եղել, Աստված ասավ, երկրի վրա սուգ է, դժվարություն ասում է։ Դժբախտությունը ասում է երկնքում ուրախություն է, որովհետև իրանք տանն են։ Ու Աստված ասավ այդ ամենալավ պարագանն էր, պահն էր, որ ես իրենց երկիր տարա։
Ժողովուրդ ջան, Տերը ոչ մի անգամ չի սխալվում։ Իմ համար այդ դեպքը, որ եղել էր, ես միշտ նեղվում էի, ասում եմ, ես իրանց հետ կայնած էի, նույն իրենց կպած կայնած էի այդ պարագ։ Ես միշտ ասում եմ, խի Տերը իրենց տարավ ինձ թողեց, միշտ հարցեր իմ մեջ։ Եվ ինձ խոսքեր եղել մարգարության Աստված ասավ, իրեն թողել եմ երկրի վրա, որ ծառայի ինձ։ Փառք Տիրոջը, ժողովուրդ ջան, Տերն է կյանք տվողը, Տերն է կյանքը վերցնողը, բայց մխիթարողը Տերն է, ոչ մեկ չի կարա մխիթարի, ոնց որ Տերն է մխիթարում։ Ժողովուրդ, դու չես կարա հավատարիմ եղնես մեկին, ում որ չես ճանաչում։ Դու չես կարա սիրես լիարժեք մեկին, ում որ չես ճանաչում։ Հիսուսն ասում է, սիրի քո Տեր Աստծուն, ամբողջ սրտով, մտքով, քո զորությամբ։ Եթե դու չճանաչես, չես կարա լիարժեք, կարող է մտքով սիրես, կարող է սրտի մի ծայր, բայց լիարժեք դու չես կարա սիրես մեկին, ում որ չես ճանաչում։ Հիսուսն ասում է, ինձ սիրող իմ խոսքն է պահում։ Ժողովուրդ ջան, չես կարա դու նմանվես մեկին, ում որ չես ճանաչում, ո՞ս կարաս նմանվես մեկի պատկերին, ում որ չես ճանաչում։ Հնարավոր չի։ Այք Աստվածաշունչը Պետրոս թղթի մեջ ինչ է ասում։ Ասու խոսքը Երկրորդ Պետրոս առաջի թուղթ, առաջի խոսք 5-րդ խոսքից։ Ասում է, այս բաների համար ջանք անելով ձեր հավատքով ներկայացրեք առաքինությունը եւ առաքինությունով գիտություն եւ գիտությունով ժուժկալությունը, ժուժկալությունով համբերությունը, համբերությունով աստվածապաշտությունը եւ աստվածապաշտությունով եղբայրասիրությունը եւ եղբայրասիրությունով սեր, որովհետեւ այս բաները ձեզանում մնալով եւ աճելով դատարկ եւ անպտուղ չեն ըլնի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսին գիտությունով, մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու համար։ Ժողովուրդ ջան, որ նայենք ինչ կապ ունի հավատքով, որ թվարկում է այս ամեն ինչը, եղբայրասիրություն, համբերություն, սեր, ինչ կապ ունի Աստծուն ճանաչելու հետ։ Այն կապ ունի, որ Աստված իր պատկերը դրել իր խոսքի մեջ, այդ Աստծո պատկերն է։ Այդ երևացող բանն է, որ ասում է, եթե այս բաները ձեր մեջ կա ու ավելանում է, ուրեմն դուք ունեք այն պտուղները, Աստվածաճան, ուրեմն դուք ճանաչում եք Տիրոջը, որ իր պատկերը ձեր մեջ աճում է, ձևավորվում է։ Սկսում է հավատքից, այն հավատքը, որը որ քեզ տանում է Տիրոջը ճանաչելու։ Ասում է, եթե այդ ամեն ինչը կա, ուրեմն դուք այդ պտուղներ ունեք Աստծուն ճանաչելու։ Ուրեմն ճանաչում եք, որ իր պատկերը ձևավորվում է ձեր մեջ։ Եվ ասում է, ում մեջ չկա նա կույր է, կարճատեսը։ Այն հավատքը, որ չի տանում քեզ կենթանի Տիրոջը տեսնելու, դրա համար ասում է չկա այդ։ Ասում է մոռացել է կույրը, մոռացել է իր մեղքերի մաքրությունը։ Մենք մաքրվում ենք Հիսուս Քրիստոսի արյունով, բայց մեր հավատքով, երբ որ Տիրոջը տեսնում ենք, ասում է այդ ձև հաստատեք ձեր կոչումը եւ ընտրությունը, որովհետեւ ռուսերենում ասում է այդ ձև ազատ մուտք է բացվում երկնքի թագավորությունը Հիսուս Քրիստոսի մտնելու։ Ժողովուրդ շանես Տիրոջ պատկերն է եւ եթե դու չես կարա մեկի նմանվես, ում որ չես ճանաչում։ Ասու ժողովուրդը Աստվածաշունչը ասում է, որ Մովսեսը, որ լեռ գնաց ու 40 օր չկար, ասու ժողովուրդը ոսկեցուլ սարքեցին եւ ասին էս Տերն է, մեր Աստվածն է։ Ախի Աստված, կարային ասեն Մովսեսն է։ Մովսեսը չկար, կարային ասեն, որ այդ Մովսեսն է։ Չէին կար ասի, որովհետեւ իրենք Մովսեսին ճանաչում էին, բայց Տիրոջը չէին ճանաչում։ Աստված իրանց Եգիպտոսից դուրս էր բերել անապատի մեջ, բայց իրանք հոգեպես Եգիպտոսում են գտնվում, չէին ազատագրվել, որովհետև Տիրոջը չէին ճանաչում։ Հիսուսն ասում է ճանաչեցեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Չի ասում հավատացեք ճշմարտությունը, ճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը կազատի ձեզ։ Աստված ասում է Եզը գիտի իր Տիրոջը, Էշը գիտի իր Տիրոջ մսուրկը։ Ասում է բայց իմ ժողովուրդը չի ճանաչում ինձ, չի հասկանում ինձ։ Ժողովուրդ, երբ որ Աստված Մովսեսի միջոցով 12 լրտեսներ ուղարկեց, այն 10-ը նայելով ասուն ուրիշ ձև տեսան, այն աշակերտները, որ լսին, ասին, ես ինչ տարօրինակ խոսքեր է խոսում։
Ասեն այդ Աստված բերել է, որ մեզ կործանիստ է, այն Աստված, որ Եգիպտոսի այդ իմպերիան, որ շուռ տվեց գլխի վրա, որ իրանց դուրս բերեց, ծովը բացեց, հրաշքներով բերեց, հասցրեց իր սերը, իր սերը հաստատելով, ասում է բերել է, որ մեզ կործանի։ Աստված իր աչքերին, իրենց աչքերին վատ Աստված էր երևում, որովհետև չէին ճանաչում։ Այն երկուսը, որ նային լրիվ ուրիշ, Աստծո փառքն էին տեսնում, Աստծո զորությունն էին տեսնում, ասում էին Աստվածը մեր հետ է, եւ Աստվածաշունչը ասում է իրենց վրա ուրիշ հոգի էր։ Թող Տերը օրհնի ժողովուրդը, մենք շատ վաղ հիշում ենք, ասում ենք Դավիթը Աստծո սրտին համեմատ մարդ էր։ Ոնց էր, որովհետև Դավիթը Աստծո սիրտը գիտեր ինչ էր հաճելի Տիրոջ սրտին, ինչ հաճելի չէր։ Դրա համար Աստծո սրտին համեմատ մարդ էր։ Դավիթը, որ ճանաչում էր մարդու բնությունը առանց Աստծու, Աստծուն էր ճանաչում, ասում էր ով է մարդը, որ դու հիշում ես, մարդու որդին, որ այցելում ես, հասկանալով ժողովուրդ անառակ որդին, որ եկավ, ասում է հայրը հերվից դեռ չեր մոտիկած է, գնաց, փաթաթվեց եւ ասում է իր պատմությունը հագցրեց, այդ արդարությունն է, որ խորհուրդն է, որ Աստված արդարացրեց, մագնգակրեց, ընդունեց, մատանին դրեց եւ ասում է եզը մորթեց, խնջույք էր անում եւ մենց տղեն, որ եկավ, ասում է մեծ տղեն իմացա, որ հայրը ընդունել է ու խնջույք անում, զարմացավ։ Անեց զարմանալի բան էր իր համար, որ ես ինչ արի իմ հայրը։ Այդքան տարի իր հոր տան մեջ մեծացած, բայց հոր սիրտը չիտեր։ Ինքը չիտեր ինչով էր իր հայրը ուրախանով։ Ինչ էր իր հոր սիրտը ուզեմ։ Ժողովուրդ կարանք տարիներով Աստծո տան մեջ հնենք, բայց չհասկանալով, չճանաչելով Տիրոջը ու չգիտենալով Տիրոջ սիրտը, չհասկանալով, որ կորած գառը, որ հետ է գալի, Տեր ընդունում է։ Երկինքն ու երկիրն է ուրախանում, ասում է երկինքն է ուրախանում, հրեշտակներն են ուրախանում։ Եվ այդ որդին ասում է, որ չմտավ այդ խնջույքի մեջ, ուրախացավ այն ուրախությունը, որ հայրն էր ուրախանում։ Թող Տերը օրհնի, որ մենք այս հավատքը, որ ունենք ժողովուրդ, ճանաչենք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Հոբի կյանքը, որ նայում ենք ժողովուրդ, ուղեղից վեր բաներ էր կատարվում։ Հոբի կյանքը մի օրվա մեջ ինքը իր որդիներին, երեխեքին էր կորցրել, տունն էր կորցրել, իր առողջությունն էր կորցրել։ Ուղեղից վեր բաներ էր կատարում, որը որ չէր հասկանում Հոբը։ Եվ գրած է, որ կինը մոտիկացավ, ասավ հայոյի ասուն ու մեռի։ Ռուսերենում ասում է դու ոնց որ մի գժի նման ես խոսում։ Ասում են ուժելի մենք Աստծուց մենակ լավն ենք ընդունել ու վատը չենք ընդունել։ Ժողովուրդ ջան, այդ Աստծուն ճանաչող մարդը կարա մենակ այդպես ասի։ Այն որ մենք կարդում ենք, ասում ենք Հոբը ասավ անկաճով լսել էի, բայց հիմա քեզ աչքերով եմ տեսնում։ Այդին ես հասկանում եմ, որ ին նկատի ունի այն նեղությունը կարակի մեջով անցնելու պրակտիկա չուներ Հոբը։ Սատանան ասում է դու օրհնում ես, պահում ես, պարզ բան է, որ քեզ հավատարիմ եղնելու։ Հոբը լսել էր, որ Աստծո ժողովուրդը Աստծո հետ կարակի մեջով էին անցնում, բայց Հոբը լսել էր, բայց այդ փորձը չուներ կարակի մեջով անցնել, ասում հիմա տեսնում եմ։ Հոբը ինչ է ասում, ասում իմ փրկիչը կենթանի է, եւ ինքը ոտի կայնեցին իմ քանդված ես մարմինը, որտեղ ես գիտես, Հոբ։ Ասում է ոչ թե ուրիշի աչքերը կտենան, իմ աչքերը կտենան։ Հոբը այդ չիտեր, Հոբը գիտեր Տիրոջը, գիտեր, որ Տերը հավատարիմ է, որ Տերը երեք այսօր եւ հավիտյան նույնն է, ինչ որ այն դեպքից առաջ էր Տերը, նույնն է այսօր է, որ Տերը սերը արդար է, որ ոչ մի անգամ չի թողնի քեզ։ Եվ Տերը ոտի կանցրեց Հոբին գրածը, որ ամեն ինչ վերադարձրեց ու ավելի շատ օրհնեց։ Թող Տիրոջ անունը փառավորվի ժողովուրդ ջան։ 91 Սաղմոսի մեջ ասում է, նրա համար, որ ինքը ինձ ցանկացավ, ասում է կփրկեմ, կպահեմ, որովհետև ինքը ճանաչեց իմ անունը։ Մովսեսի Պողոսի կյանքը, որ մենք նայում ենք, ասում է այդ ամեն դժվարություն, չարչարանքները, որ անցնում եմ, ասում է չեմ ամաչում, որովհետև գիտեմ ում եմ հավատացել։ Ասում են գիտեմ, երբ որ ինքը գնում էր Երուսաղեմ, լացում էին, ասում են ուր ես գնում, ընդ ծեծելու են, կապելու են, ասում են ինչ եք լացում, ես պատրաստ եմ այդ անունի համար ոչ թե ծեծվեմ, այլ մեռնեմ, որովհետև գիտեր ում էր հավատացել։ Պատրաստ էր այդ անունի համար մեռնել, ծեծվել, ապրել։ Աստվածաշունչը ասում է, որ իրան ծեծում, սպանում, հանեմ քաղաքից դուրս էին շպրտում, մի քիչ հետո հելներ վրան թափ էր տալի շորը, գնում էր նույն տեղը, որտեղ որ Հիսուսն էր ուղարկել, որովհետև գիտեր ում էր հավատացել, ճանաչում էր։ Ես չեմ հիշում որ թվականին Չինաստանում ասում են
մի քույրիկի դուս են բերում պուբլիկայի ժողովրդի դեմ եւ ասում են հրաժարվի Հիսուս Քրիստոսից կամ է կտրատեն քո գլուխը։ Այդ քույրիկն ասում է գիտեք ինչ, մի քանի րոպեից կտենակ իմ գլուխը կտրած, իմ արունը լսված գետին։ Ասում է մենակ գիտեցեք, որ ես այդ ժամանակ իմ Հիսուսի հետ դրախտ եմ եղնելու։ Այդ հրամանատարը ասում է հետ բերեք, ես այդ ձևի հնարավորություն չեմ տա իրեն։ Ժողովուրդ ջան, այդ կենթանի Աստծո հետ ապրող ճանաչող մարդու մեջ կարան տեսնենք կենթանի Քրիստոս, որ այդ բարեր չի, որ իր կյանքը սա չի, ժամանակավոր այս մարմինը, իր կյանքը կենթանի Քրիստոսն է։ Ես մի վկայություն եմ շուտ լսել, ասում է մի քույրիկ Ամերիկա մի օր ասում է դուրս եմ եկել իրիկունը, երկինք նայելով ասեցի ես իմ հոր Աստծուն չեմ ուզում ճանաչել։ Ասում հրաժարվում եմ եւ ասում է եկավ ժամանակ, որ գնացի ուրիշ շտատ սովորելու։ Ասում անես դասավորվեց, որ գնացի մի եկեղեցի ու ասում է այդ եկեղեցու հովիվի մեջ իսկական Քրիստոսին տեսա։ Ասում են Քրիստոսին ուրիշ Աստված տեսա, որ այդ ասում ես ուզում եի ճանաչեի, ապրեի այդ Աստծո համար։ Ասում է փառք Տիրոջը, որ ես այդ հովիվի միջոցով տեսա կենթանի Աստծուն ու ճանաչեցի ու ծառայում եմ, ապրում եմ իր համար։ Ժողովուրդ, եթե դու չճանաչես, չես կարող կենթանի Քրիստոսին քո մեջ ցույց տալ ժողովրդին։ Թող Տիրոջ անունը փառավորվի ժողովուրդ ջան։ Առաջինը հավատն է, առաջի շագը, առաջին նստուպենքն։ Երկրորդը այդ հավատքով Աստծուն ճանաչելը, մնացածը արդեն հետևանքներն է։ Աստծուն սիրել, Աստծուն նմանվել, Աստծուն հավատարիմ մնալ, որովհետև դու չես կարող սիրես մեկին, ում որ չես ճանաչում։ Ժողովուրդ ջան, ես վերջացնում եմ, բայց ոնց լավ, եթե մարդ հավատք ունի ու չի ճանաչում դեռ Աստծուն, ոնց ճանաչի։ Ժողովուրդ, ես շատերի դեմքով գիտեմ, բարևում եմ, անցնում եմ, դեմքով գիտեմ, բայց շատ եղբայրների հետ, որ աշխատում եմ հիմա Վահանի ու Նվերի հետ, ես ավելի շատ գիտեմ իրանց, որովհետև մոտիկ շփում ունենք։ Առավոտվա 9-ից մինչև իրիկունը իրար հետ աշխատում ենք, աղոթում ենք, վկայում ենք, Աստծո խոսքն ենք կարդում, աշխատում ենք, հաց ենք կիսում, արդեն գիտենք դաժե ուտելիքը ով ինչը սիրեմ։ Եթե կենթանի Տիրոջ հետ մոտիկ շփում ունես ու երկար ժամանակ ես անցնում, դու ճանաչում ես։ Հիսուսն ասում է թակում եմ, ով որ դուռը բացի, նրա հետ խնջույք կանեմ։ Ասում է ով գիտի ինչ կա Տիրոջ մեջ, Աստծո մեջ, բացի Աստծո հոգուց։ Եթե դու Տիրոջ հոգով լսված ես, ոչ թե մեկ-մեկ Սուրբ Հոգին այցելում, այլ բնակվում է։ Երբ որ բնակվում է, դու մի հոգի ես դառնում Աստծո հետ։ Ու դու սկսես ճանաչել է կենթանի Տիրոջը, ժողովուրդ ջան, այդ որ Տիրոջ համար մասին, Տիրոջ պատկերը կարդում ենք, լսում ենք, գիտություն ունենք, բայց այդ գիտությունը Հիսուսն ասում է իմ խոսքը հոգի է եւ կյանք է։ Այս խոսքը Աստծո հոգով է, հոգի եւ կյանք դառնա մեր մեջ։ Աստծո հոգով ենք մենք ճանաչում կենթանի Տիրոջ։ Ասում է ոնց որ հայլու մեջ նայելով նույն փառքին։ Ասում են նորոգվում ենք, նմանվում ենք նույն պատկերին, ոնց որ Աստծո հոգուց։ Թող Տերը օրհնի զորացնի մեր հավատքը, ժողովուրդ, որ հավատքից հավատ գնանք, որ սկսենք ճանաչել մեր Տեր Հիսուս Քրիստոսին, նմանվենք իրան, որովհետև երկինք գնալու է իր պատկերը։ Ամին։ Աղոթենք։ Հիսուս Քրիստոս, փառավորվի քո սուրբ անունը։